Պարոն Նազարյան, Նիկոլ Փաշինյանը Հանրապետության հրապարակում ներողություն խնդրեց զոհվածների ծնողներից եւ այսպես ձևակերպեց իր խոսքը. Եթե կարող եք ներեք, դուք կկարողանաք ներել։ Ուրեմն ես չեմ ներողը, ներողը Աստված է, ներող։ Ես երբեք իրեն չեմ հասկանա, իր ձեռքը չեմ սեղմի, որովհետև ինքը մեր երկիր բերեց պատերազմ, եւ ինքը գիտակցված տարավ երեխեքին սպանության։ Այդ մարդուն ոչ թե ներում են կամ մտածում են ձեռքը սեղմեն, թե չէ, այդ նման մարդկանց մեկուսացնում են, եւ որ այդ նույն մարդը այս ազգին կրկին վնասներ չտա, արհավիրք չբերի, եւ երկրորդ, որ այլևս որևէ մեկ մոլագարի մտքով չանցնի, որ մոլագար ընտանիքի, ես շեշտում եմ ընտանիքի, որովհետև, որ ասում եմ Նիկոլ, անպայման Աննան էլ, որովհետև այդ հանցագործությանը, ոչրագործության ուղիղ մասնակից է նաև Աննան, եթե ոչ ավելի, քան Նիկոլը։ Եվ գիտեք, կոպիտ բան եմ ասում, կոպիտ բան եմ ասում, ոնց կարելի է տանես մեկի որդուն սպանես, հետո ասես, եթե կարաք ինձ ներեք։ Հեչ շատ ներեղություն Գառնուկին պատահաբար, որ ավտոյի տակ են գցում, էլ ավելորդ է այդ հարցը, էլի, որ կներես, թե չէ, որովհետև այն դիտավորյալ ավտոյի տակ գցելու մասին եմ ասում, նույնիսկ այդ դեպքում չեն ներում, որովհետև դա մարդու գիտակցումից, աստվածայինից դուրս հասկացողություն է։ Այդ ընտանիքը մեզ բերեց դիտավը, գիտեք, այլ հարց կլներ, եթե ինչ-որ անակնկալ պատերազմ, չնախատեսված, ասենք, բայց երբ որ ինքը դիտավորյալ ձախողեց բանակցային գործընթացը, դիտավորյալ բերեց պատերազմը, դեռ մեկ տարի առաջ ինքը իր ընտանիքը հետարքրվում էր, թե որ պատերազմ լինի, քանի զոհ կլինի, ու երբ որ ասում էին առնվազն 5000, Աննան հրհրում էր, ես կյանքում կմոռանամ այդ իր հրհրոցը, այդ հրհրոցը ես, զոհվածների ծնողները կմոռանանք իր հրհրոցը, դեռ պատերազմից մի տարի առաջ, երբ որ հրհրալով ասել է, հա ինչ անենք, թող զոհվեն պետությունը, էլի։ Պարոն Նազարյան, հենց հանրահավաքին հաջորդեց, ներողությանը հաջորդեց սուլոցներով ու վուզելներով քայլերթը, հա, ինչ կասեք այս մասին, ինչու է նաև ժողովուրդը այս կերպ շարունակում։ Գիտե, Ալիևը ասել է արդեն, ջահանդամին, գյորին, իրանց այդ, ես գրել եմ, էլի, որ երբ որ այստեղ 36-ից 50,000 մարդ էր այդ օրը հավաքվել, հետո գիշերը տանը տեսանյութերով տեսա, որ ծաղրացու Ալենը գմ-գմ փուհու է անում Նիկոլի հետ, մոլագար Նիկոլի հետ, իրոք ծանր էր իմ համար, գիտեք, աչքիս առաջ ճաբգարս է գալիս, ես ուզում եմ հասկանամ, լավ չարքը իրոք այդքան չար է, էլի, ես Ալեն, դու գիշերը հետո ոնց քնեցիր, այլանդակ, ոնց կնեցիր, Նիկոլին չեմ ասում, են մարդ չի, Ալեն, դու ոնց ես կո երեխու կնոջ աչքերին նայում դրանից հետո, 5000 տղեկի արյան վրա կանգնած գմ-գմ փուհու է իրանում տականք։ Պարոն Նազարյան, վերջին հարց, ստեղծված պատային իրավիճակում ինչ ելք եք տեսնում եւ այդ արդյոք հույսեր կապում եք Օնիկ Գասպարյանի գործողությունների հետ։ Ուրեմն տեսեք ինչ եմ ասում, ոչ մի պատային իրավիճակ էլ չի ստեղծվել, բացարձակ ոչ մի, եթե շախմատային լեզվով ասում եք, ուրեմն ամբողջ հայ ժողովուրդը, պետությունը, մեր պետությունը, հասարակությունը շախմատային պարտիան հաղթել է, ոչ թե որ շատ խելոք է խաղացել, որովհետև դիմացին է տականք հիմար է, բայց այնքան տականք հիմար նենգեն, ա դեռ ժամանակ ունի, ժամանակը չի ընկել, եւ դիմացինին նյարդայնացնելու համար նստել կապիկություններ է անում, որ հանկարծ դիմացի հաղթողը նյարդայնանա շախմատի տախտակը գլխին տա, չենք տալու, դու ժամը տնգնելու ա գնաս բանտախուցը, տականք Նիկոլ, մարդասպան, մոլագար, այս հայրենիքը չսիրող, Թայլատից ավելի հայատյաց Նիկոլ, դու ոչինչ քեզ չի փրկի, ոչ այն ավտոմատավորները,
ոչ չգիտեմ մոլագար երազանքները, դու տականք ես ու մնալու ես ամբողջ հայ ժողովրդի պատմության մեջ որպես տականք, Թալյաթին այս ժողովուրդը մոռանալու է, քեզ հիշելու է։